Քաղաքապետարանի աշխատակազմի կառուցվածքային ստորաբաժանումների, ենթակա կազմակերպությունների և վարչական շրջանների ղեկավարներին հսկողական 115 ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ նոր կոմունիկացիաներ ստեղծելիս նախագծային աշխատանքները մատակարար կազմակերպությունների հետ համաձայնեցնելու, իսկ ավարտական փուլում մատակարար կազմակերպությունների կողմից հաստատելու ուղղությամբ և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, այս հանձնարարականը տրվել է 2023 թվականի փետրվարի 6-ին։ Նպատակը մեկն է եղել, որ քաղաքապետարանի ենթակա կազմակերպությունների կառուցվածքային ստորաբաժանումների վարչական շրջանների ղեկավարների կողմից նոր կոմունիկացիաների համար ստեղծման համար հայտարարված մրցույթների առարկան օբյեկտը նախագծային փուլում նախապես համաձայնացված լիներ մատակարար կազմակերպությունների հետ, ավարտական փուլում ևս համաձայնեցված, որովհետև այդ ամբողջ գույքը հետագայում ընդունվելու էին այդ կազմակերպությունների կողմից շահագործման, ջրագծերն ու կոյուղագծերը Վիոլայի, գազատարը Գազպրոմի, շատրվանները Երևանի ջրային կառույցների ընկերության կողմից և բակային ու այգիների լուսավորությունը Երկհաղլույս ընկերության կողմից։ Այս ռիսկը հաշվի առնելով դրվել է այս հանձնարարականը, պարբերաբար զեկուցել եմ 2 ամիսը 1, այս զեկույցը իր մեջ պարունակում է և արձանագրված դեպքեր, և տարին անփոփոխ առաջարկություններ, պարոն քաղաքապետ, խնդիրները հետևյալն են։ Բազմաթիվ են եղել դեպքերը, երբ նախագծային լուծումը չի համապատասխանել բնության մեջ իրականությանը։ Խոսքը վերաբերում է նախագծի անորակ լինելուն։ Բազմաթիվ են դեպքերը, երբ որ համաձայնեցումն իրականացվել է սկզբնական փուլում, սակայն շարունակություն չի ստացել։ Քաղլույսի տեղամասի պետերի հետ համաձայնացրել են բակային տարածքների այգիների նախագծերը, ստացել դիտողություններ, վերջնական փուլը չի հաստատվել։ Շատ դեպքերում մատակարար կազմակերպությունների կողմից նախանշված կոմունիկացիաները անտեսվել են նախագծողների և փորձակնության արդյունքում, և տարվա ընթացքում ունեցել ենք նույնիսկ խայտառակ դեպքեր, երբ նախագիծն ամբողջությամբ չի համապատասխանել իրականությանը, բնության մեջ նորից վերանախագծման խնդիր է դրվել։ Այս ամենի արդյունքում, պարոն քաղաքապետ, առաջարկում եմ առաջինը։ Այդ ամենը ի դեպ հարթվել է մեր ուժերով համատեղ և վարչական շրջանների ղեկավարների և մատակարար կազմակերպությունների հետ համատեղ հարթվել է։ Վերջին դեպքերը վերաբերում էին գազամատակարարմանը, նախագծողը հաշվի չի առնում այնին ձեկուցվեց այսօր նոր խմբերի ավելացում, հզորությունների ավելացում, հետևաբես նշանակում է ծավալի փոփոխություն, տեխնիկական պայմանների փոփոխություն։ Նախագծվում է մանկապարտեզը առանց հաշվի առնելու լրացուցիչ նոր հզորությունները և գազի նոր քանակը, հոսանքի նոր հզորությունը, և դա բերում է բարդության։ Ի պատիվ մեր մատակարարների, պարոն Հովանեսյանի փոխքաղաքապետի հետ համատեղ աջակցությամբ լուծվել են այս բոլոր խնդիրները վերջում։ Այս պահին, պարոն քաղաքապետ, վստահաբար ձեզ ասում եմ, որևէ խոչընդոտող խնդիր այս ոլորտում չկա, հարթվում է դա աշխատանքային կարգով։ Վերջին 25 բակային տարածքներն են մնացել Երկհաղլույսի հետ սրբագրման նախագծերի համաձայնեցման, 25 բակային տարածքներից 11 առաջինը, ի պատիվ Արաբկիր վարչական շրջանի ղեկավարի հենց նախագծման փուլում է իրականացրել այս համաձայնեցումները, մյուսները պիտի օբյեկտիվորեն ասեմ, դեռևս մնացած 14-ը դեռևս համաձայնեցման ստուգման փուլում են, ավարտվում են աշխատանքները, բայց ռիսկեր է տեսնում Երկհաղլույս ընկերությունը լովին ընդունելու շահագործելու համար։ Այնուամենայնիվ, պարոն քաղաքապետ, թույլ տվեք ներկայացնեմ այն առաջարկությունները, որ հետագայում բացառեն նման պրոբլեմները մեզ համար։ Առաջինը, կառաջարկեմ վարչականի ղեկավարներին և մեր կառույցների ղեկավարներին նախագծի պատվիրման տեխնիկական առաջադրանքի որակը բարձրացնել։ Մենք մեղադրում ենք նախագծողին, նախագծողն ասում է, այսպիսի պատվեր եմ ստացել։ Տեխնիկական առաջադրանքում այս կոմունիկացիաների վերանայունում փոփոխությունը չկա։ Ուստիկ խնդրեմ տեխնիկական առաջադրանքները անել բարձր որակի։ Սա մեկ։ Երկրորդը, չընդունել այդ առաջարկին չհամապատասխանող նախագծերը։ Պատվերը հայտարարում են գնումներով մրցույթ, պատվիրատու վարչականի ղեկավարը կամ քաղաքապետանի վարչության պետը կարող է հանգիստ չընդունել իր առաջադրանքին չհամապատասխանող նախագիծը, հետ ուղարկել
անորակ լինելու դեպքում գնումների վարչության պետին եմ խնդրում նաև միանգամից ուղարկել սև ցուցակ։ Պարոն քաղաքապետ, չեմ ուզում լինել որևէ մեկի դատավորը, մենք ունենք բարձրորակ նախագծեր, բարձրորակ նախագծողներ, դա վերաբերում է ճարտարապետության քաղաքաշինության ոլորտին։ Այս ոլորտում թույլ տվեք լինեմ շատ անկեղծ, որ հայտնվել են շուկայում ուղղակի մատիտ բռնող կիսագրագետներ, ու ապշեցնում է դրանք ինչպես են ստացել լիցենզիան, և ամբողջ անորակությունը գալիս է աշխատանքի հետագա բարդությունը այս նախագծերի անորակությունից։ Ուստի մեր խնդրանքն է, որ այդ նախագծերը պարզապես չընդունվեն։ Ամբողջ աշխատանքի ձախողումը այստեղից է գալիս։ Երրորդ հանգամանքը, պարոն քաղաքապետ, մեր վարչականի ղեկավարներն ու վարչությունների պետերը պետք է ուղղակի բնության մեջ նախագծողի հետ լինեն տեղում։ Ուղղակի անընդունելի անհամապատասխանություններ են բերում երբեմն, ներկայացնում վարչականի ղեկավարին նախագծողները, հետո ինքը վարչականի ղեկավարն ավելի լավ է ուղղում։ Վարչականի ղեկավարը երբեմն ավելի ճիշտ է ուղղում այդ նախագիծը, քան նախագծողն է իրականացնում։ Երրորդը, չորրորդ ամենակարևորը, քննարկումից հետո չթողնել աշխատանքը կես ճանապարհին։ Բերում են նախնական փուլում համաձայնեցնում, հետո վերջնական շտամպով համաձայնեցված տարբերակը չի ստանում քաղլույսը, չի ստանում վիոլան։ Խնդրանքս է, որ առաջին նայելն ու դիտողություններ առաջարկներ ստանալուց հետո վերջնական տարբերակը պետք է կնքվի և համաձայնեցվի, որ հետագայում նա շահագործման ընդունելիս ուրիշի վրա այլևս մեղ չբարդի։ Ինքն է ընդունել, ինքն էլ պիտի ընդունի շահագործման։ Տեխնիկական հսկողության մասին չեմ ուզում այլևս խոսել և աշխատանքների ընդունում հանձնումը։ Պարոն քաղաքապետ, քանի որ այս աշխատանքը մեզ հետապնդելու է ամեն տարի և ամեն ամիս, որպիսի այս ամբողջ անհանգստությունները վերանան, որևէ մեկս չենք զլանում վերահսկողությունից, բայց առաջարկում եմ սա դարձնել գրավոր ներքին աշխատակարգ իմպերատիվ բոլորիս համար։ Շատ հաճախ հենց պարոն Գրիգորյանի կողմից մենք ստանում ենք շրջաբերականներ, որտեղ օրենսդրության ամբողջ պահանջների շարադրանքն է, և ներկայացվում է մեզ որպես ներքին աշխատակարգ, մենք էլ ընդունում ենք դա պարտադիր պայման։ 2024-ի անցնել այսպիսի պարտադիր ներքին աշխատակարգի, որպեսզի բոլորը կարողանան այս կանոնները պահպանել, իհարկե նախագծային փուլերում, աշխատանք փուլում միշտ ճշգրտումների կարիք լինում է, աշխատանքի ցուցումով լինում է, դրանից անխուսափելի է, անհնար է խուսափել, բայց առավելագույն արդյունավետության համար քնտրեի, որ մենք ունենանք մի այդպիսի ներքին իմպերատիվ աշխատակարգ պարտադիր բոլորի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Արեյան, իրականում մեզ շատ խնդիրներ հենց գալիս են, շատ ճիշտ եք նշում, նախագծման փուլից, և իրականում ինչքան որակով լինի նախագիծը ի սկզբանե, ինչքան բոլոր մարմինների հետ համաձայնեցված լինի, այդքան հետագա աշխատանքը ավելի հեշտ կլինի և ավելի պարզ կլինի, և իրականում այստեղ և նախագծման մեր տեխնիկական առաջադրանքները և նաև հսկողության տեխնիկական առաջադրանքները, կարծում եմ այստեղ ամենայն դեպս հսկողության մասով վստահաբար կիրառել կարելի է մեկ փորձ, որը որ ենթադրում է խորհրդատվական նմանատիպ ծառայությունները ոչ միայն գնի հիմքով ընտրել, այլ նաև որոշակի որակական չափորոշիչներ դնել, և այդ որակական չափորոշիչները, եթե չեմ սխալվում, կառավարությունում մենք փորձարկել ենք և շատ էֆեկտիվ է։ Հիմա մենք ունենք օրինակ տեղ հսկող, որ ունի 5 աշխատակից, և քանի պայմանագիր էր տարել, պարոն Հովանիսյան, 105 ընթացիկ աշխատանք հասկում 2000-ը։ 5 աշխատակցով տեղ հսկողը մեր 105 աշխատանքներն է հսկում։ Այսինքն պարզ է, չէ՞, որ այդ 5 աշխատակցով մարդը իր գրասենյակից դուրս չի եկել, թուղթ է մրել։ Եվ հետևապես այդտեղ նաև առաջին հերթին պահանջը մեր նկատմամբ է, և նախագծային աշխատանքների նկատմամբ
tehnicական առաջադրանքները վերանայել եւ տեղհսկողների նկատմամբ տեխնիկական առաջադրանքները վերանայել եւ այստեղ որակական չափորոշիչներ ներդնելու հնարավորություն ունենք սա ապրանք չի սա ծառայությունն է խորհրդատվությունն է որը որ այդ հնարավորությունը մեզ օրենսդրությունը եւ կառավարության համապատասխան որոշումը տալիս են հետեւապես պարոն արեն խնդրում եմ պարոն Հովանիսյանի հետ քննարկեք հասկացեք Concretuțan meci, sunt ceasă în cheli, vor ai tehnica ca în arăta drânchi, vor aca barțatrec. Concret ince, vor cheterov, ince pătiarvi, hashtag standardov. Imperativ.